Արևմտյան Հայաստանի պետական հերոստականներու հերթական թողարկումն է Փարեփցիզին։ Արևմտյան Հայաստանի կառավարության կողմէ մարտիրավողներու խորհրդի ներկայացած փողոքին ընթացակարգը։ Բաքուն ունի Արցախին քանի մահ 100 հայեր ու ցուցակ, որը կցանգնան կարանավորին։ Վերջերի միջանցքը պետք է մշտապես բաց մնա քաղաքացիներու դեղաշարժին մարդասիրական կազմակերպություններուն համար։ Samantha Power, Արցախյան քրոնիկոն։ Արևմտյան Հայաստանին զավակները Տիգրան Ավետիսյան։ Արցախին բնակիչները պետք է հնարավորություն ունենան անարգել ելումուտ ունել տարածաշրջան։ Մեթյու Միլլեր։ Ցեղասպանությունը Մել Գիբսոնի միջազգային կառույցները հորդորել է պաշտպանել արցախցիները։ Արևմտյան Հայաստանի կառավարության կողմէ մարդիրավունքներու խորհրդի ներկայացնող փողոքն ընթացակարգը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության կողմէ մարդիրավունքներու խորհուրդը փողոքը ներկայացուցել 2023 թվական սեպտեմբեր 21-ին։ Բողոքը կսահմանի Արցախ գայում քաղաքականության պայմանները եւ բնիկ հայրու իրավունքներու պաշտպանության թուրք-ադրբեջանական նորագրեսյան ետք, որ սկսվել է 2023 թվական սեպտեմբեր 19-ին։ Բողոքը գիշեցնել ժողովուրդներու ինքնորոշման իրավունքը, որը հիմնված է միարոված ազգերու գազմագերպության կանոնադրության եւ բնիկ ժողովուրդներու իրավունքներու մասի միարոված ազգերու գազմագերպության հռչակագրին վրա։ Այն ժամանակ, երբ շատ բնիկ ժողովուրդները մեծ հաղթանակներ կդոնան իրենց հողերուն համար, ինչպես վերջերս Հյուր ժողովուրդը եւ Գուարային, Արևմտյան Հայաստանը եւ այսօր Արցախին աքսորված հայ ժողովուրդուն է հողին իրավունքի նույն սկզբունքը, նույն նպատակը։ Հենց այս սկզբունք 2005 թվականի միարված ազգերու կազմակերպության շրջանակները կպաշտպանվի Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի կողմեն եւ այն կրկին հաստատվել է 2023 թվական հուլիսի միջկառավարական մարմնի առջև, որը կհանդիսանա բնիկ ժողովուրդներու աթվին հայ ազգային իրավունքներու փորձագիտական մեխանիզմը։ Լալով քաղաքական, պատմական եւ վերավական պայքարի առաջնագիծ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ի դեմս արտաքին գործերի նախարար Դիգին Լիդիա Մարգոսյանը կգրգնայ, որ հայ ազգը չի հրաժարվի Սևրին պայմանագրով իրեն հասանելի իրավունքներ են, կվկայ գոչի միջազգային իրավունքի լիակատար կիրառումը, որը կոչ է նրել բարձր մակարդակին պատվիրակները, ովքե ելույթ են ունեցել միարված ազգերու գազմագերպության անվտանգության խորհրդի 2023 թվական սեպտեմբեր 21-ին նիստը։ Տիգին Լիդիա Մարգոսյանը շեշտեց միջազգային հանրությունը, որ 2021 թվականի Արևմտյան Հայաստան խորհրդանի կողմեն հաստատվել է Արցախին մասին օրենքը, հատոյի 2-րդ և 3-րդ հոդվածներուն կգծելով, որ Արցախին հայ ժողովուրդ Արևմտյան Հայաստանի բնիկ հայ ժողովրդին ապաժանելի մասն է եւ իրավունք ունի խնդրելու Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն եւ իր ինքնորոշման իրավունքի կիրառումը, եւ որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը կճանաչի Արցախին հայ ժողովուրդը, Արցախին ինքնավարությունը հարգելով Արևմտյան Հայաստանի 1920 թվական տարածքային ամբողջականությունը։ Բաքունն է Արցախին քանի մահ 100-100 ցուցակ, որոնց կցանգնա կարանավորի տարբեր հանցագործություններու մեղադրանքով, գահիտնե Ռոթերսը գայակոչելով բարձրաստիճան դիվանագետը, ընդ որում Փակվի նախագահային վարչակազմը հայտարարել է, որ Փակվին իշխանությունները սկսել են Արցախ բնակվող հայերու քրանցման գործընթացը անոնց իրավական կարգավիճակը որոշելու նպատակով։ Հատ կորտունեցան շրջանակները առաջին փուլը գնել կախածվի Արցախի տնտեսական շրջանը բնակվող հայ բնակիչներու քրանցում, ըստ վարչակազմին հաղորդագրության մեջ։ Արևմտյան Հայաստանի հերոստային գերությունը այսօր չի կնանշել, թե ով են Փակվի իշխանությունները տվել հայերուն ցուցակները։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության տնօրեն Samantha Power-ը շեշտել է քաղաքացիների դեղաշարժի սնունդի թեղորայթի մակագարումներու համար Փերձորի միջազգային ամբողջության բաց պահելու անհրաժեշտությունը։ Power-ն այս մասին ընդգծել Արևելյան Հայաստան այցի ետք իր հայտարարության մեջ։ Փերձորի միջանցքը պետք է ամբողջությամբ եւ մշտապես բաց մնա, որպեսզի քաղաքացիական անձինք կարողանան ազատորեն քնել եւ վերադառնալ, համայնքները կարողանան օգտվել սնունդեն, տեղորայքեն եւ այլ անհրաժեշտ պարագաներեն։ Իսկ մարդասիրական կազմակերպությունները կարողանան դեսնել եւ փավարարի կարիքների տեղը, նշել է Power-ը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության տնօրենը շեշտել է Փակվին բարդավորությունը պաշտպանելու խաղաղ բնակիչները, հարգելու մարդկանց իրավունքներ ու հիմնար ազատությունները։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության ղեկավար Samantha Power-ը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետքարտուղար Եվրոպայի եւ Եվրասիա հարցերով օգնական պաշտոնակատար Յուրի Քիմը Արևելյան Հայաստանային ժամանակ սեպտեմբեր 25-ին։ Անոնք ացելեր են նաև կորնիձոր Samantha Power-ն անձամբ է շփվել բռնի դեղահանված քաղաքացիներու հետ, ծանոթացել իրավիճակը։ Վերջին Armenia TV-ն Արցախյան քրոնիկոն շարքի այսօրվա բաժինը ադրբեջանական կողմը պահանջել է Թավիթ Փաբանյանի ժամանումը Փաքու համապատասխան հետաքննության համար։ Այս մասին հայտարարությունը տարածել Թավիթ Փաբանյանը, հայտարարության մեջ գնահատվի
Սիրելի հայրենակիցներ, ընկերներ, բոլորդ գիտեք, որ ես ընդգրկված եմ Փակ Միս և ցուցակը, եւ ադրբեջանական կողմը պահանջել է իմ ժամանումը փակ ու համապատասխան հետաքննության համար։ Որոշեցի այսօր Ստեփանակերտը մեկնել Շուշի։ Այս որոշումը բնականաբար մեծ ցավ եւ անհանգստություն ստրես կպատճառի հերթին իմ մերձավորներս, բայց վստահ եմ, որ անոնք կհասկանան։ Իմ շնորհակալս կամ ավելի վատ փախոստս լուրջ վնաս կհասցնեմ մեր բազմաչարչար ժողովուրդը, շատ ու շատ մարդկանց, եւ ես որպես ազնիվ մարդ, աշխատավոր հայրենասեր եւ քրիստոնյա չեմ կարող թույլ տալ դա։ Աստված օրհնե մեր ժողովուրդը։ Սեպտեմբեր 19-ին Արցախին դեմ Փակվիսանդա զերծասանացավալ պատերազմական գործողություններով արդյունքը զոհված 20-ամյա Տիգրան Ավետիսյանի աճյունը տեղափոխեն Հայաստան եւ գողակավորեն Եռափուլու զինվորական Պանթեոնը։ Տիգրան Ավետիսյանը ծնվել է զինվորական ընտանիքի եղբոր Արնոլդին հետ սովորել Ստեփանակերտի Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանը։ Անոր հայրը քնդապետ Արսեն Ավետիսյանը տարբեր պաշտոնները զբաղեցուցել է պաշտպանության բանակը, 4 պատերազմներում մասնակից է։ 2020 թվական 44-օրյա պատերազմի օրերը Արսեն Ավետիսյանը որդիներու հետ կռվել է Ճրագանին, Մեխագավանին ուղությամբ։ Տիգրանը 2 ամսվածին ծառայող էր, երբ սկսավ 44-օրյա պատերազմը, Ճրագանի ճշնամու վերահսկողության տակ անցնել են յետք, 18-ամյա Տիգրանը հասուցել է հանել Մեխականավանի եկեղեցու խաչն ու զորամասի կարևոր փաստաթուղթերը, վերցնելով նահանջեր հադրուտ, որտեղ հոկտեմբերինի մերձամարտի մեջ է մտել ադրբեջանցիներու հետ եւ վիրավորվել նռնակի պայթյունը, ապա տեղափոխվել հոսպիտալ։ Տիգրանի հարազատները անկել լուրջ չեն ունեցել շուրջ 10 օր եւ անոր անունը ներառվել է անհետ գորացնելու ցուցակը։ 44-օրյա պատերազմի օրերը եթե հույս չկա, որ Տիգրանը ողջ է, միջև անկեզանք չստացանք։ Տիգրանը շատ ծանր գտաներ Ճրագանին, Հադրութին եւ մյուս տարածքներու գորուստը, ամենալրթով գսե, որ վրեժ կլուծել է Լևոնի եւ մյուս մարտական ինժեներու մահվան համար։ Ծրացրվել են յետ Տիգրանին առանց որևէ մեկի կամքը հաշվի առնելու պայմանագրային ծառայության անցած պաշտպանության բանակ, պատմել է անոր հոր եղբայր Արսեն Ավետիսյանը։ Արցախին դեմ ադրբեջանական վերջին հարձակման ժամանակ Տիգրանի մարտական ինգեներու հետ իրականացրել է Արցախին Վանք գյուղի պաշտպանությունը, կռվելով նարեշտար եւ չարեկտար բնակավայրերու մարտական թիրքերը։ Ազգականի խոսքով աշտեհ հրամանատարի վիրավորում են յետ Տիգրանը հրաժարվել է թողնել մարտական թիրքն ու ոտքին վիրավոր կռվելը միջև վերջ փամփուշտը։ Ավելի ուշ պաշտպանության բանակի զինծառայողները փորձել են թուրս բերել Տիգրանին թիրքեն, սակայն ան արդեն ադրբեջանցիները վերահսկողության տակ է եղել։ Արդեն հրաթաթարեն 4 օր անց որոնողական աշխատանքներով արդյունքը Տիգրանին թին հայտնաբերել են մարտական թիրքը, զենքը ձեռքը միջև վերջին փամփուշտը գրակված։ Արցախին բնակիչները պետք է հնարավորություն ունենան անարգել հեռանալու տարածաշրջանը, իսկ ցանկության պարագային վերադառնալու այնտեղ։ Այս մասին հայտարարել Ամերիկայի Միացյալ Նահանգներու Պետդեպարտամենտի ներկայացուցիչ Մեթյու Միլլերը։ Մեթյու Միլլերը նշել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն, ինչպես եւ նախկինը, մտահոգված է տարածաշրջանը հումանիտար իրավիճակով եւ գոչ կնե ապահովել Արցախ մարդասիրական օգնության անարգել հասանելիությունը։ Հոլիվուդյան հայտնի դերասան եւ ռեժիսոր Մել Գիբսոնը միջազգային հանրությունը գոչել էր անհապաղ միջոցներ ցեռնակել հայերը խիստ անհրաժեշտ օգնություն տրամադրելուն համար։ Պատմությունը ողբեգականորեն կգրգռվի հայ ժողովուրդը, որը թարեր շարունակ հալածանքները գրել իր հավատքին համար, կընդհատապարտվեր էթնիկ զտման։ Այս հայտարարությունները ելել է հոլիվուդյան դերասան եւ ռեժիսոր Մել Գիբսոնը։ Նա միջազգային հանրությունը գոչել էր անհապաղ միջոցներ ցեռնակել հայերը խիստ անհրաժեշտ օգնություն տրամադրելու համար։ Գիբսոնին խոսքով պետք է հրադադ դիվանը գիտական ճանկեր կործադրել, որպեսզի տեղահանված մարդիկ վերադառնան իրենց տուները։ Հայ ժողովուրդը, որտեղ կտարապե, ես կսեմ, իհու սահացվեցեք, Աստված ձեզի հետ է, հավելել է նա։ Լերու ավարտին կուն կնդրին կյանք ու գրիվ երգը Արթուր Խաչենցին կատարմամբ։ Մացեք, փայրավ։ Գներես դու ինձ մար քովորթում ես խաղաղ երկնքով կգամ տուն թող գրկի քեզ ընկերս իմա իմ կողմից թող քեզ ասի իմա